Երբ որ մարդիկ աշխատանքից դուրս են գալիս դա չի նշանակում, նրանցից ազատվում են, փոխարինվում են մարդիկ, եւ նրանց աշխատանքները մենք բոլորը ոգևորված կհետևենք, թող հաջողության հասնեն յուրաքանչյուրը մեր չափը։ Նեղանալը տղամարդու համար չի, ես մի քանի անգամ ձեզ ասել եմ, երբեք այն տղամարդը ձեզանից էլ, եթե ինչ-որ մի տղամարդ կնեղանա, նրան ընդհանրապես չընդունեն։ Առայժմ, նենց լավ հանգստանում եմ, Բորնիկի ստեղ։ Շատ եք ծանրաբեր։ Ես հայտարարել եմ մի քանի անգամ, եւ վերջերս լսեցի նաեւ նոր նախարարն հայտարարեց, կառավարության կողմից, նախարարության կողմից նորից հայտարարվում է, երբեք չարաշահումներ հուսիսարաշում չեն եղել։ Եթե լինեին չարաշահում, ապա կառավարությունը նույն Կորսանին, Կորսանն երկրորդ բառը լավ չեմ հիշում, Կորսան Կորեան, Կորսան Կորեանին 7 միլիոն դոլար միայն մենք ենք այդ բյուջե գանձում արել։ Բայց դուք պետք է աշխատանքները, որոնք բնական գործեր կան, ձեզ այդ մասը ծանոթություն չի հայտարարել։ Մենք վերահսկում ենք, որ այդ գումար ենք գանձում բյուջե, եթե դուք լավ լսեք, ինչպես միշտ, երկար տարիներ դուք լսողության հետ խնդիրներ ունեք։ Դուք ձեր հարցերին անձամբ ձեր մասին է խոսքը, ես ձեր հարցերին պատասխանում եմ։ Իսկ քաղաքականության մեջ ենք, ուրեմն եթե ես նույն եռանդով չպետք է աշխատեի, ինչ է նշանակում, որ մենք աշխատում ենք ամեն անգամ աշխատանքի տեղավորությունը։ Եվ որ որոշեմ, անպայման ձեզ կասեմ, առաջարկներ մեր մոտ ընդհանուր քննարկում են կուսակցությունում, բոլորս մասնակցում ենք այդ քննարկմանը, եթե լինեն առաջարկներ, ես առաջինը ձեզ խոստանում եմ, որ դուք ձեզ այստեղ եք լավ, դուք գիտեք, ես ձեզ հետ միշտ նորմալ աշխատել եմ, եկեք այդ հարցում ես ձեզ մեկնաբանեմ։ Ինչ որ ասվում է, որ հարկային տեսչությունում, օրինակ լրագրողները, ձեր խմբագիրների, միշտ ասել եմ, հանձնարարականները մի կատարեք, ուշադիր կարդացեք, եթե հարկային տեսչությունները ինչ որ աշխատող ֆիրմայի վեր ցնում են, այնտեղ տեսնում են չարաշահումներ ֆիրմայի իսկ կողմից, եւ այդ չարաշահումները գնահատական են տալիս, հետո ներկայացնում են մամուլում, դա չի նշանակում, որ կառավարության աշխատողը կամ նախարարությունը ինչ-որ չարաշահումներ են եղել, ուշադիր եղեք։ Դրա համար փոխարենը ես ասեցի, երբ որ նույն կառավարությունը, նույն այդ կազմակերպությունը 7 միլիոն դոլար հետ գանձում է արել, ընդհանուր վճարված 80 միլիոնից, կոնկրետ պարտադիրա փակագծերը բացեմ, եթե մի կառույցի 80 միլիոն, ընդհանուր մարդիկ միլիարդների մասին են խոսում, երբ որ նախարարությունը այդ 4 տարվա ընթացքում 80 միլիոն դոլար գումար է վճարել, 7 միլիոնը հետ գանձում է արել բյուջե, այնտեղ ոչ մի չարաշահումներ չեն կարող լինել։ Դրանք միշտ երազում եւ ասում են, ձեր մեջ կան մարդիկ, որ իրանց խմբագիրները միշտ ասել են, Բեգլյանի հետ կապված սենսացիոն լուրեր գտեք, այդ մարդիկ այդ մասով գրում են, որպեսզի սենսացիա լինի, հավատացեք, ես նախարին լսել եմ, ասել է, նախարարը նախկին բարեխիղճ է աշխատել եւ ոչ մի չարաշահումներ չկան, ինչի՞ եք հիմա դուք այդ մասին հակառակը հայտարարում։